Վաղվանից ուղիղ 4 օր Մոսկվայում ոչ աշխատանքային օրեր են, Ռուսաստանի օրվա կապակցությամբ հարյուրավոր միջոցառումներ են նախատեսվում։ Ռուսաստանի օրը Հայաստանում մեկնարկելու են Միգերի թռիչքով։ Այս Միգ-29-ները մի քանի րոպե անց երկնքում կցուցադրեն բարձրագույն պիլոտաժի հնարքներ, չնայած այստեղ բաց դռների օր է, բայց գունավոր ժապավենից այն կողմ անցնել չի թույլատրվում։ Մինչ օթային շոուին անցնել, օթաչուները շարային քայլի հմտություններն են ցուցադրում։ Ավիաբազայում են նաև դեսպանատան աշխատակազմը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանատունը օրվան ընթացքում շատ ծրագրեր ունի։ Այս օրը մենք տոնում ենք ռուսական բոլոր կազմակերպություններում, տոնում ենք բոլորով միասին։ Բացառություն չեն նաև Հայաստանում գործող ռուսական ընկերություններն ու կազմակերպությունները։ Ռուսաստանի օրվա կապակցությամբ վաղը մեր դեսպանատունը կրկին ընդունելություն է կազմակերպելու։ Ուս-ուսից համակում նույնքան էլ համաչափ էլ խոստանում են լինել երկնքում, նախապատրաստական վերջին աշխատանքներն են ընթանում։ Ականջ ծակող սուլոցը ոչ մի ձայնի հետ չես շփոթի, լեգենդար Միգերն են։ Թռիչքի ժամանակ այս գեղեցկուհիներն անկրկնելի են ռազմիդաշտում մահաբեր 2500 կիլոմետր ժամարագությամբ սլացքի ժամանակ օդաչուի քաշը 5 անգամ ծանրանում է, ճնշումը մեծանում, անկախ ռիսկից օդաչուն պարզվում է սիրով է նստում ինքնաթիռղեկին։ Դա պիտի լինի քո հոգում, մարդը դրան պիտի գնա գիտակցաբար, մասնագիտության ընտրությունից սկսած, հետո պիտի կրթվի, մշտապես թռչելու օդ բարձրանալու երազանք ունենա։ Այնինչ զգում ես թռիչքի ժամանակ աննկարագրելի է ու հետաքրքիր, մի խոսքով մեծ է ադրինալինի չափաբաժինը։ 91-ին մի քանի օր տարբերությամբ ձևավորված ռուսական երկու օդաչուական խմբերին ամբողջ աշխարհն է ճանաչում, վիտյազները Հայաստանում էին ձմռանը։ Օթը բարձրանում ռուսական ավիաբազայի հրամանատարը, միայնակ թռիչքի ընթացքում բարձրագույն պիլոտաժի գրեթե բոլոր տարրերն են, մեռյալ հանգույցից մինչև պրոֆեսիոնալ վիրաժներ։ Երբ դուրս եմ գալիս սովորական թռիչքների, այստեղ մարդ չի լինում, իսկ հիմա մարդաշատ է, այսպես ավելի հաճելի է, սա կատակեր, իսկ իրականում այսօր թռչելու պատասխանատվությունը կրկնակի էր, հարյուրավոր մարդիկ են հետևում, այնպես որ ցանկացած շարժում պիտի կատարյալ լինի։ Ինչ վերաբերում է ստրիժերին ու վիճազներին, նրանց միայն հրավեր անհրաժեշտ ու նրանք կայցելեն մեզ։ Ստրիժերի հարցը դեռ ավելի հեշտ է կարգավորել, նրանք կարող են թռչել մեր Միգ-29-ներով։ Ռուսաստանի օրը Հայաստանում եզրափակում են հայ պարաշուտիստները, երկնքում բարեկամ երկրների եռագույններն են։ Սպարտակ Գրիշյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։